Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ռեստորանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Կենթանի նվագախումբն ու գեղեցկու հիպարուհիները ձեր ժամանցը կհամեմեն կրկոտ միջերկրական ռիթմերով։ Չորեքշաբթի երեկոյան ելույթ է ունենում Արշամը, հինգշաբթի Քոքո Հայիթյան, իսկ ուրբաթ և շաբաթ Հրաչ Բուղարյան, Պետիկ և Շիրաց։